Բարև ձեզ, դուք դիտում եք Մամբեն Հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանում գրանցվել է կորոնավիրուսի 1117 նոր դեպք, ապաքինվել 837-ը և 26-ը մահվան ելքով։ Միջգերատեսչական համակարգով խորհրդի այսօրվա նիստի ժամանակ քննարկել են երկրում տիրող համաճարակաբանական իրավիճակը և պատվաստումների գործընթացը։ Վարչապետի խոսքով Վրաստանի քաղաքացիները կունենան բոլոր ոլորտներ պատվաստանյութերը, որոնք թույլատրված կլինեն համապատասխան միջազգային կազմակերպությունների կողմից։ Հայտերն ընդունվելու են մինչև փետրվարի 20-ը, իսկ համապատասխան ֆինանսական օգնություն տրամադրելը կմեկնարկի հունվարի 20-ից։ Սա 6 ամսվա համար $1200 է։ Ես ուզում եմ մեր յուրաքանչյուր քաղաքացուն կոչանել հնարավորինս շուտ կատարել դիմում։ Այս վադրությամբ մեր հարտակներում ներբնվել է 45,000 նման դիմում, հայտարարել է վարչապետ Գեորգի Գախարյան։ Հունվարի 18-ից Վրաստանի 10 քաղաքներում և Արջարիայի շրջանում ուսումնական գործընթացը կվերսկսվի հեռավար կարգով, իսկ մարզերում աշակերտները կվերադառնան դասասենյակներ։ Այսօր կրթության փոխնախարարը խոսել է 2021 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ձևաչափի և նորությունների մասին։ Եկատերինե Դգեբուադեն կարևորել է հեռավար ուսուցման գործընթացում հերուստադպրոցի դերը։ Հեռավար ուսուցման հասանելիություն ապահովելու նպատակով հանրապետության 3 բջջային օպերատորի հետ ստորագրվել է փոխմբռման հուշագիր, ինչի արդյունքում պետական և մասնավոր դպրոցների աշակերտներն ու ուսուցիչները համապատասխան ընթացակարգեր անցնելուց հետո մինչև 2020-2021 ուսումնական տարվա ավարտը կօգտվեն բջջային զեղչված ինտերնետ փաթեթից։ Հյուրանոցների և ռեստորանների ֆեդերացիայի հիմնադիր Շալվա Ալավերդաշվիլին կոչ արել իշխանություններին ժամանակին և արդյունավետ քայլեր ձեռնարկել տուրիզմի ոլորտը վերականգնելու ուղղությամբ։ Շալվա Ալավերդաշվիլու խոսքով իրենց համար հայտնի չէ հանգստավայրերի բացման ճշգրիտ ամսաթիվը, ինչն էլ ավելի խոչընդոտ է առաջացնում ոլորտի համար։ Նրա փոխանցմամբ հյուրանոցները պետք է սկսեն նախնական ամրագրումներ ընդունել։ Ինչպես նշել է ֆեդերացիայի հիմնադիրը, վերջիններս կոնկրետ առաջարկներով բազմիցս դիմել են կառավարությանը։ Արմիության նախագահի խոսքով ընկերությունները պետական օժանդակություն ստանալու նպատակով ֆորմալ կերպով աշխատակիցներին ազատում են աշխատանքից։ Իրակլի Պետրիաշվիլին կոչի անում պատկան մարմիններին արձագանքել։ Նշվածի արդիվ եկամուտների ծառայության ղեկավարը հայտարարել է, որ եթե որևէ ընկերություն դիտավորյալ աշխատանքից հեռացնում է աշխատակիցներին, ապա այդ ամենին պետք է տրվի խիստ արձագանք։ Աղմուկեր Չոխատաուրիի համայնքապետարանի Բուկնարի գյուղում այս անգամ եկեղեցու հարակից տարածքում բախումը տեղի ունեցել ազգային շարժում և վրացական երազան կուսակցությունների անդամների միջև։ Ավարտվել է զուգահեռաբար անցկացվող աղոթքները քրիստոնեական և մահմեդական եկեղեցերում։ Այժմ կողմերի միջև ընթանում է հանդիպում, որին մասնակցում են պետական պաշտոնյաներ։ Բուկնարիում տեղի ունեցող իրադարձություններին է անդրադարձել երկրի վարչապետը։ Գեորգի Գախարյայի խոսքով կառավարությունը թույլ չի տա ոչ ոքին կրոնական հիմքերով ապօրինի գործողություններով հակասություններ առաջացնել քաղաքացիների միջև։ Վաղը վրացական երազանքի մոտ 400 պատվիրակ կհաստատի կուսակցության նոր առաջնորդին։ Հիշեցնենք, որ կուսակցության առաջնորդի Թափուր պաշտոնի համար առաջադրվել է Իրակլի Կոբախիձեն։ Բացի այդ, վրացական երազանքը կներկայացնի քաղ խորհրդի նոր կազմին։ Կուսակցության կառավարման թևը կհամալրվի 6 անդամով 15 անդամի փոխարեն, կազմելով 21։ Նշենք, որ վրացական երազանքի նոր առաջնորդին հաստատելու անհրաժեշտությունը և քաղխորհրդի նոր կազմին ներկայացնել նորակարգ մտավ այն բանից հետո, երբ կուսակցության առաջնորդ Բիդինա Իվանիշվիլին որոշում կայացրեց հեռանալ քաղաքականությունից։ Արդյոք ընդդիմությունը կկարողանա գալ ընդհանուր հայտարարի և համընդհանուր մասնակցություն ունենալ կառավարությունը ընդդիմություն բանակցությունների 5-րդ փուլում։ Այս առումով Ալեկո Երեսաշվիլի քաղաքացիներ և Գիրչի կուսակցություններն անհատական հանդիպումներ են անցկացնում այլ կուսակցությունների հետ։ Ալեկո Երեսաշվիլու խոսքով, եթե դեսպանների ներկայությամբ պայմանավորվածություն ձեռք բերվի, այսպես կոչված քաղ բանտարկյալներին ազատ արձակելու և ընտրական համակարգի բարեփոխման վերաբերյալ, ապա իր կուսակցությունը կմտնի 10-րդ գումարման խորհրդարան։ Գիրչին ավելացնում է ընտրություններ անցկացնելու իր պահանջը։ Եթե ընդդիմադիր կուսակցությունները միասին ավելի շատ ձայն ստանան, քան վրացական երազանքը, ապա պետք է նշանակվի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Հարցը սուրքնադատության է արժանացել ազգային միացյալ շարժում ընդդիմադիր կուսակցության կողմից։ Իշխող թիմը նշում է, որ իրենց առաջարկն է խորհրդարանում ստեղծել ժամանակավոր հետաքննիչ հանձնաժողով։ Բանակցությունների օրն առայժմ հայտնի չէ։
Amana Yevrastani Michev Artsans Devachapov Storagrvele Hing Jisansarian Vatangutan Masin Hushagir. Sun Hushagrov, Vrastana Mianume, Makurtsans Nahatarmutiana, Vornir Hertin Shestadrume, Aparatain Yevtragraina Pahovman, Arta Dranki, Octagorzum. Dandas Sutian Nahari Hoskov, Nahazarmutunuka, Bazarinelu, Yergonerum, Hing Ji, Technologia Zargatsman, Yergimut Gordon, Ungerutuneri, Technologia Neri Burushaki, Japanish Neri Hastatmanhead. Եվ այս թվարկման վերջում, մեկ օրվա ընթացքում Վրաստանում իրավապահների դիտարկման արդյունքում բացահայտվել է կորոնավիրուսի դեմ պայքարի նպատակով գործող կանոնակարգերի խախտման 1137 դեպք։ Ոստիկանությունը վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն տուգանել է 149 ֆիզիկական անձի։ Տուգանվածների թվում են ժամը 21:00-ից մինչև 05:00-ին տեղաշարժի կարգը խախտող անձինք։ Բացի այդ, դիմագրելու կարգը խախտելու համար տուգանվել է 988 ֆիզիկական անձ։ Ներքին գործերի նախարարությունը քաղաքացիներին կրկին կոչ է անում հետևել գործող կանոնակարգերին։ Հակառակ դեպքում կկիրառվեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցառումներ։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, միմյանց հետ արդեն կհանդիպենք գլխավոր թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։